Միսակն ավարտել է տնտեսագիտական համալսարանի կառավարում ֆակուլտետն ու հասկացել, որ աշխատաշուկայում մրցակցությունը մեծ է։ Մյուսներից առավելություն ունենալու համար ինչ-որ բան պակասում է, ու ֆինանսական ոլորտում գիտելիքները խորացնելու համար որոշել է ստանալ բրիտանական ACCA միջազգային որակավորում։ ACCA ինձ լայն հնարավորություն տվեց, որպեսզի ես կարողանամ ավելի լավ դրսևորվեմ իմ մասնագիտության մեջ, որը ինձ տվեց հեռանկար իմ ապագայի, իմ հետագա գործունեության մեջ։ Միսակն անցել է ACCA-ի 7 մակարդակ, այդքանն էլ պետք է անցնի։ Հիմա աշխատում է աուդիտորական կազմակերպությունում։ Միսակի հետ ևս 15 ուսանողներ, որոնք ACCA միջազգային քննությունների ժամանակ Հայաստանում վաստակել են ամենաբարձր միավորները, ճանաչվեցին այս տարվա ACCA լավագույն ուսանողներ։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջուդիթ Ֆարնուորթը պարգևատրեց նրանց։ The ACCA qualifications are ACCA-ի նպատակն է ամբողջ աշխարհում տարածել բարձրակարգ կրթություն, և ինձ հաճելի է տեսնել Հայաստանում ուսանողների այն խումբը, որը ստանում է այդ կրթությունը և առաջնորդվում է միջազգային չափանիշներով։ Հայաստանում ACCA լավագույն ուսանող 2015 մրցանակաբաշխությունը նախաձեռնել էին IAB բիզնեսի միջազգային ակադեմիան և Մեծ Բրիտանիայի երդվյալ որակավորված հաշվապահների ասոցիացիան։ IAB-ն Հայաստանում միակ կազմակերպությունն է, որը նախապատրաստում է ACCA միջազգային որակավորմանը։ Այն Հայաստանում ունի ավելի քան 1000 ուսանող։ Բուհը ավարտում են ֆինանսական, հաշվապահական, աուդիտորական շուկայում գրեթե հազարավոր ուսանողներ, որպեսզի իրենք կարողանան տարբերվեն որևէ մրցակցային առավելությունով։ Այսօրվա դրությամբ ACCA-ը համարվում է այն միակ կարևոր որակավորումը, որը նրանց թույլ կտա շատ արագ կերպով մտնել աշխատանքային շուկա։ Երդվյալ որակավորված հաշվապահների ասոցիացիան կամ ACCA-ը պրոֆեսիոնալ հաշվապահների համաշխարհային մարմին է և մասնագիտական որակավորում է տալիս բոլոր նրանց, ովքեր իրենց կարիերան կառուցում են հաշվապահության, ֆինանսների և կառավարման ոլորտում։ Այն ունի 436 հազար ուսանող 180 երկրներում և 8500 աշխատակից ամբողջ աշխարհում։ Արման Մալխասյան, Արեգ Եղիազարյան, Ժամը լրատվական։